Ժամը 12:00-ը Սամանբաջամին գալակուսակցության ներկայացուցիչները չեն ներկայանում Գյումրու քաղաքապետարան, որպեսզի մասնակցեն Գյումրու 5-ամյա զարգացման ծրագրի քննարկմանը։ Իրենց առաջարկները դիտողությունները, կարծիքները ներկայացնելու համար հանդիպման էին հրավիրվել Գյումրու թիմ ընտրություններին մասնակցած 6%-ի շեմը հաղթահարած կուսակցությունների ներկայացուցիչները։ Քննարկման ժամանակ նախանշվել, թե ինչ հարցերի շուրջ պետք է իրականանա քննարկումը եւ ինչ նպատակով իրականացնելու քննարկումը, որովհետեւ տվյալ դիտակցությունները ես նախնական ծրագրերում տեղ կդար ծրույթները, որոնք ասենք Գյումրու զարգացման ծրագրին կարող են աջակցել օգնել, քննարկման արդյունքում ներգրավվում նաեւ այս ծրագրի մեջ։ Ըստ կազմած ժամանակացույցի ժամը 13:00-ին նախատեսված էր հանդիպում նաև Պարկավաճ Հայաստան կուսակցության ներկայացուցիչների հետ։ Վերջիններս չներկայացան։ 14:00 հայկական վերածնում կուսակցության ներկայացուցիչները ևս չեկան հանդիպման։ Հրաժարվել են եւ հեռախոսով եւ SMS հաղորդակցության միջոցով չներկայացան։ Իսկ կատեգորիա չկա քաղաքականության։ Չկա հստակ ուրեմն պայմանավորվածություններ, ծրագրեր, որոնցով գործվում է և պետք է զարգանան մեր քաղաքը։ Մենք առաջարկել ենք հետագա ծրագիր, որի հետ կապված ես կարող եմ համարել սա որպես բոյկոտ։ Երեք կուսակցությունների ներկայացուցիչները չեկան Գյումրու քաղաքապետարան, որպեսի համատեղ քննարկվեր քաղաքի զարգացման ծրագիրը։ Քաղաքապետ Սամվել Բալասանյանը սակայն նշեց, որ պատրաստ է համագործակցության այդ քաղաքական ուժերի հետ։ Մենք ունենք մեծամասնություն, կարող ենք աշխատել, նիստեր հրավիրենք, բայց ինչու՞ չէ, թող կան, քանի որ ժողովրդը ընտրել է նաև այդ կուսակցություններին, որոնք այսօր ներկայացված են, մանավանդ երեք կուսակցությունները, այնպես որ կան մասնակցելու։ Ես հորդորում եմ, որպեսզի կան, ես որևէ, ասում եմ, խնդիրներ չունեմ։ Հնգամիա զարգացման ծրագրի հիմքում Բալասանյան դաշինքի նախընտրական ծրագրի դրույթներն են, սակայն դրանք համապատասխան քննարկումների միջոցով անհրաժեշտության դեպքում փոփոխման են ենթակա։ Հաշվի առնված մեր չորս տարվա աշխատանքային փորձը, այդ փորձից ելած հիմնախնդիրները և նպատակները ավելի ճշգրտված է, որը ներածական բաժնում արձակվել է դրա մասին։ Նշենք, որ հոկտեմբերի 27-ին նախատեսված է հանդիպում թիմ ընտրություններին մասնակից մյուս ուժերի հետ ևս։ Այս անգամ հանդիպման են հրավիրվել 6%-ի շեմը չաղթահարած ուժերը։ Իսկ նոյեմբերի 1-ին նախատեսված է հանրային քննարկում, որին կարող են մասնակցել բոլոր շահագրգի կառույցները, անձինք, հասարակական կազմակերպություններն իրենց առաջարկություններով։ Ալիսա Հակոբյան, Արսեն Միրզախանյան, Օրագից։